Ուզում եմ ասել, ժողովուրդ, ես ընդամենը 4 տարի եմ այս թատրոնում աշխատում, ես թատրոնի երիտասարդներից մեկն եմ։ Ուզում եմ ասել այն մարդկանց, ովքեր որ պիտի գան, մի շտապեք գալ իրականում, որտեվ առանձնապես այս թատրոնում աշխատելը հեշտ բան չի։ Սարսափելի դժվար է աշխատել պատանի հանդիսատեսի թատրոնում։ Այստեղ ձեզ աստղեր ու ինչ որ միլիոններ, վստահեցնում եմ, չի սպասվում։ Նաև ուզում եմ դիմել քաղաքապետարանի համապատասխան մարդկանց, ասելով, որ ընկերներ, դուք ձևը չեք իմանում ոչ մի բանի։ Եթե դուք նույնիսկ ուզում էիք ինչ որ, նայեն որ մենք ասում ենք դե հրավիրատոմսի համար չեն հանում, այդ իրանք մեզանից լավ են հասկանում։ Պարզ է, որ դրա համար ոչ մեկին չեն հանում, ընդամենը մահանա է։ Հիմա որ մենք իրանց բացատրում ենք, իրանք չեն էլ լսում, դա հասկանա, իրենք շատ լավ հասկանում են։ Խնդիրը ստեղ էն է, որ եթե դուք նույնիսկ որոշել եք թատրոնի համար ինչ-որ մի լավ բան անել, ախր դուք հիմա ստեղծում եք նպաստավոր պայմաններ, որ վաղը մենք լարված դիմավորենք եկող մարդուն։ Ես չգիտեմ ով է գալիս, ես անձի մասին բան չեմ ասում։ Այն որ մենք մեր տնօրենից բողոք չունենք, նույնիսկ որոշ գովասանքի բաներ ունենք եւ որը բացահայտ ասում ենք, ինչը հրաշալի է։ Հիմա դուք ստեղծում եք նպաստավոր պայմաններ, որ մենք կռվով դավով։ Ինչի համար եք դա անում, որ մենք վաղը դուք բերեք ներկայացնեք, մենք սկսենք կռվել եւ դուք մեզ էլ հանեք, ի՞նչ է ձեր ուզածը։ Ինչի եք ուզում հասնել։ Ես ուզում եմ դիմել իմ կոլեկտիվին։ Սիրելիներս, վստահ եմ, որ վաղը առավոտը կամ չգիտեմ մյուս օրը, որտեվ թատրոնը առանց տնօրեն չի մնա բնականաբար, բերելու են ներկայացնեն իրենց թեկնածուին։ Խնդրում եմ, այսօր մենք ի վերջո հասկանանք ոնց ենք դիմավորելու եւ ինչ ենք խոսելու։ Մենք մեր խմբով, հա, մի հատ քննարկենք, այսօր նոր գնանք, այսինքն էս բաց չթողնենք, որ հասկանանք, բերելու են ներկայացնեն, ինչ ենք ասելու, ինչ ենք խոսելու։ Սպասում ենք մինչև ժամը 6-ին իրենց արձագանք։ Այսօր սպասում ենք։ Մեզ չեն արձագանքում, որևիցե մի բան մեզ չեն ասում։ Մենք մեր հետագա անելիքները գիտենք մեր Քննարկենք։ Անպայման։ Շատ բարի։ Ուրիշ ասելիք չունեմ, խնդրում եմ, ժողովուրդ ջան, սա իսկապես շատ կարևոր թատրոն է։ Մտածեք այստեղ գալուց առաջ, որովհետև եթե ունեք ուրիշ երազանքներ, այստեղ չի ստացվելու։ Այս թատրոնում չեն աշխատում, այս թատրոնում ծառայեցնում են։ Սա խոսքեր չի, որ ես ասում եմ 26 տարեկանում։ Սա ես իսկապես ասում եմ, որովհետև եթե չունեք նվիրում, չեք կարող այս թատրոնում աշխատել։ Ստեղ գանձեր չկան։ Շնորհակալություն։